Դրա համար է։ Մենք էլ մեր իրավունքներն ենք։ Ով որ եկավ ասեց մեր տեղը կվճարի, որ ոստիկան ցանկացած, եկեք, որը որ ուզում ա, թող կասի վճարում ենք, խնդրում։ Մենք ճանապարհը կբացենք, ուրիշ ոչ մի պահանջ չունենք մենք։ Ուղղակի նայեք, ամբողջ Հայաստանը բոյկոտում ա, որ Երևանը, որ 150 դրամ, որ 150 դրամ ա, այսօր մեզ ստիպում են, որ մենք 700 դրամ։ Ի սկզբանե, էս եթե քաղաքի հետ եք դուք մտածում եք, որ սա քաղաքին չի, 30 տարի, 40 տարի մենք քաղաքում գիծ ունենք։ 40 տարի ա, ես չեմ հիշում, արդեն հավը 50, ինչի 40։ Մենք գիծը ունեցել ենք, երբ որ նոր պահանջ չունենայինք, նոր ասենք, թող ասեին։ Հիմա մենք մեր խաղաղ ցույցն ենք անում, ուրիշ ոչ մի բանի հետ մենք գործ չունենք։ Մենք պահանջում ենք, որ մնա նույն գումարը, ուրիշ ոչ մի բան։ Պետը ասել է, որ ժամը 10:30-ին հանդիպում կլինի, բայց պահանջեցին այստեղ հատուկ օրինակ։ Դե իրանց խնդիրն ա, թող գան հանդիպեն։ Թող, չգիտեմ, դե կորոշեն դե արդեն։ Այսքան բան է իմ խոսքս, ուրիշ ոչ մի ավել բան չունեմ։ Մենք թոռներ ունենք, դպրոցն են սովորում, քաղաքից, Մալաթիայից ինչպես կարան հասնեն տեղ, կարաք ասեք, երկրորդ դասարանի երեխա կա, որ դուրս է գալիս Մալաթիայից, ու պիտի գա, երկու տրանսպորտ, ծնողը թողել աշխատում ա, տղան ինքը պիտի գա, աղջիկը, ցանկացածի, ամեն տնից էլ մեր կապը եղել ա միշտ քաղաքի հետ։ Մշտական քաղաքի հետ ա, ինստիտուտ ա, ուսանող ա, Թումո ա, ստեղից մի կիլոմետր չկա, էսի քաղաքն ա։ Ստեղից որտեղ ա ներքևը։ Մենք քանի մի կիլոմետր ա մեր քաղաքի ու ստեղի կապը, կիլոմետր էլ չկա։ Չեմ հասկանում, էսի ինչի համար է, իրանց խնդիրն ա, մեր պահանջը մենակ էդ ա։ Պռոշյան համայնքի բնակիչների խնդիրը լուծվել է։ Մերն էլ կլուծվի, ոչինչ, ոչինչ, ժամանակի խնդիր ա։